Ողջույն հարգելի բարեկամներ, այսօրվանից սկսում ենք մի հաղորդաշար, որի ընթացքում կուսումնասիրենք Աստվածաշնչի բարդ հատվածները տեքստերը։ Այդ ընթացքում մենք կհրավիրենք համապատասխան մասնագետի և ես այնպիսի հարցեր կտամ այդ մասնագետին, որը դուք կուզենայիք տալ։ Լինեք թե մուսուլման, լինեք թե քրիստոնեական տարբեր ճյուղի հետևորդ, լինեք թե աթեիստ, ես ձեր փոխարեն կտամ բոլոր ձեզ հուզող հարցերը տվյալ հարցի հետ կապված, Աստվածաշնչի տեքստի հետ կապված տվյալ մասնագետին։ Այսօրվա մեր թեման կլինի Աստվածաշունչը, Աստվածաշունչ գիրքը։ Արդյոք այն ճիշտ է, արդյոք այն իրական է, մնացած հարցերս ընթացքում կտամ, հետևեք, մի հեռացեք էկրաններից, շատ թեժ քննարկում է մեզ սպասվում։ Այսպիսով, այսօրվա մեր հյուրն է Կարեն Պապյանը։ Ողջույն Կարեն։ Ողջույն Սավեն։ Նաև հիշեցնեմ ձեզ, որ դուք կարող եք ընթացքում տալ ձեր բոլոր հարցերը, թե կոմենտների տեսքով, թե կարող եք զանգահարել տվյալ հեռախոսահամարով և ուղարկել ձեր հուզող հարցերը, թե Աստվածաշնչից, թե կրոնական որևէ հայլ հարց։ Մենք սիրով ձեզ կպատասխանենք հետագա քննարկումների ժամանակ։ Այսպիսով Կարեն, ես պատրաստվում եմ տալ քեզ այնպիսի հարցեր, որոնք կուզենային տալ տարբեր մտածելակերպի մարդիկ, որպեսզի հասկանան իսկապես այս գիրքը իրականություն է, թե պարզապես հորինվածք։ Դրա համար առաջի հարցը. Արդյոք Աստվածաշունչը մարդկային հորինվածք չէ։ Ով կարող ասել, որ այն Աստված է գրել։ Մի գուցե ինչ-որ մեկն է գրել և մարդկանց մոլորության մեջ է ուզում գցի։ Ինչպես կարող է կապացուցել, որ այն իսկապես Աստծո ձեռքի գործ է։ Հարցեր, որոնք ես չեմ հորինել, այլ իսկապես մարդիկ տալիս են։ Նախ շնորհակալություն հրավերի համար և հարցերի համար, բայց կխնդրեի հարցերը մեկ-մեկ, որտեվ միանգամից բոլոր հարցերին պատասխանելը դա շատ դժվարին է։ Սա առաջի թեմա է, առաջի ենթա թեմային է վերաբերվում, որը մենք քննարկենք։ Աստվածաշունչը ով է գրել, հորինված է, թե իսկապես Աստված է գրել, ինչպես դա ապացուցենք ու ընդունենք։ Շնորհակալություն։ Նախ կուզեի ասել, թե ով կարող է ապացուցել, դրանից սկսենք, որ կարող է ամեն մեկն էլ ապացուցել և կարող են ոչ մեկն էլ չընդունել, որովհետև ամենքը ինքն է որոշում հավատալ այդ ապացուցին, թե չհավատալ։ Ես կարող եմ բերել շատ ապացուցներ, որոնք ինձ համար հավատալիք են, իսկ մյուսի համար ոչ։ Դրա համար դա թողնենք արդեն անհատին, եթե մենք լիովին ստույգ պատասխան ենք տալիս, եթե լինեն մարդիկ, ովքեր չեն ընդունի, դա արդեն ես գործն է։ Ահա, որովհետև ասել, որ իմ իմացած պատասխանը բոլորին կգոհացնի, դա կնշանակի, որ ես չափից դուրս ինձ իմաստուն եմ համարում։ Շատ լավ։ Եկեք փորձենք սկսել այն հարցից, որ արդյոք Աստվածաշունչը մարդկային հորինված չէ, առաջի հարցից։ Այդ հարցը բոլորին է տանջում և որպեսի պատասխան գտնենք, նախ մի փոքրիկ ընդհանուր ներածություն տանք, Աստվածաշունչը մեզ հասել է մոտ մեր թվարկությունից առաջ 1400 թվականից սկսված գրի առնվել ու հասել մինչև մեր թվարկության 90-ական թվականները, այսինքն մոտ 1500 տարվա կտրվածքով գրված գրքեր է։ Այսինքն դա մի գիրք չէ, ընդհանուր մի հեղինակի կողմից, նախ կուզեի դա հիշեցնել, դա մի քանի հեղինակների կողմից, որոնք տարբեր տեսակի մասնագիտություններ են ունեցել, տարբեր ոլորտի մարդիկ են եղել, տարբեր բնակության վայր ունեցել մարդիկ են եղել, այսինքն մի տեսակի մարդ չեն, բայց բոլորին ընդհանրացրել է մի միտք, որ ամենքը հավատացել են այն Աստծուն, ում գիրքը մենք պետք է համարենք որպես Աստվածաշունչ։ Եկեք հիմա փորձենք սրան սկսել, ինչպես հավատամ, որ սա Աստվածաշունչ է, թե ոչ։ Ամեն կրոն ունի իր Սուրբ գիրքը, նախ դրանից մոտենանք, ամեն կրոն ունի իր Սուրբ գիրքը, ես ինչպես կարող եմ համոզված լինել,
որ աստվածաշունչը որպես քրիստոնյա պետք է չընդունեի որպես սուրբ գիրք։ Բնականաբար դու ասես դու քրիստոնյա ես, դրա համար էլ ասում ես սա սուրբ է։ Մուսուլմանն էլ իր Ղուրանն է ասում սուրբ է։ Հին ժամանակներում վերցնենք Եգիպտոսում ապրող մարդիկ մեռելների գիրքն էին համարում սուրբ։ Եվ այդպես շարունակ։ Այսինքն ամենք ունեցել են իրենց սուրբ գրքերը։ Հավատացել են։ Հավատացել են։ Մենք էլ ենք հավատում։ Մենք էլ ենք հավատում։ Այսինքն նախ եւ առաջ ամեն ինչը գալիս է հավատքից։ Հավատքից։ Բայց հիմա հարց է ցակում, ինչպես կարող եմ առաջ տանել այն գաղափարը, որ իմը ավելի ճիշտ է, քոնը սխալ։ Եթե մենք այս հարցով ենք սկսում իրար հետ զրուցել, վերցնենք ձեր քո ասած խոսքը նայենք, եթե դու ներկայանես որպես մուսուլման, եթե ես սկսեմ քեզ ապացել, որ գիտես քո գիրքը սուրբ չի, իննա սուրբ, սխալ կլինի։ Եթե այդպես մոտենանք, իրար վիրավորելով կսկսենք։ Բայց արի փորձենք պատկերացնել, ես ինչի եմ հավատում, որ սա սուրբ է, եւ ինչի եմ հավատում, որ սա ճշգրիտ գիրք է։ Սկսենք դրանից։ Նախ եւ առաջ հիշեցնեմ, որ այդ գիրքը, որը Հիսուսը ինքը մենք հավատում ենք եւ դա պատմությունը ապացուցում է, նույնիսկ աթեիստները նույնպես ընդունում են, որ եղել է Հիսուս։ Այսինքն, եւ այդ հավատացված, չասեմ, այլ պատմական փաստերով ակնարկված Հիսուսի ժամանակներում սուրբ գիրքը բաղկացած էր 39 տարբեր գրքերից, կարելի այդպես ասել, որոնք իրենք իրարով 3 խմբերի էին բաժանված։ Մի խումբը կոչվում էր օրենքի գիրք, ճիշտ ասած Տորա բառը այդքան էլ օրենք չի նշանակում, ուսուցման Տորան, այսինքն ուսուցում հասկացողություն ունի, ուսուցման գիրք։ Երկրորդը, որը կոչվում է մարգարեներ, եւ մենք համապատասխանեցնում ենք դա այլ հայերեն էլ եւ եբրայերեն էլ նովիիմ մարգարեների գիրք, երրորդ գրվածքներ։ Եվ այդ երեք գրքերը իրենք իրար մեջ ներդաշնակություն ունեն, եւ հիմա ես դրանով եմ ուզում ցույց տալ, որ ինչի են նրանք ճիշտ։ Վերցնենք հիմա, այսինքն Հիսուս Քրիստոսի երկրի վրա լինելու ժամանակ դուք ասցիք, որ պատմական փաստ է, որ նա եղել է, եւ դա ապացուցում է, եւ կարծում եմ ոչ մեկ էլ չի կարող դա մերժի, որովհետեւ կան պատմական փաստեր, եւ մինչեւ այդ գրված է եղել այդ բոլորը, փոխանցված է եղել ինչ որ ձևով, ինչ որ ձևով, եւ մոտ եւ մենք կարող ենք այս պահին հետ դառնալով տեսնենք Հիսուսը այդ գրքերին ընդունում էր որպես ճիշտ, թե չէ։ Մենք պետք է փորձենք նայել մի հետաքրքիր բա, որ մենք ասում ենք Հիսուս, որը փաստացի եղել է, պատմությունը տալիս է, եւ ասում ենք օրենքի գիրք, մարգարեների գիրք, գրվածքներ։ Եվ ես հենց այդ խոսքերով ուզում եմ ցույց տալ մի հետաքրքիր բա։ Ուրեմն Հիսուսը իր երկրի վրա ապրած ժամանակ մարգարեց հետաքրքիր մի խոսք է ասում, երբ որ նրանք ասում են քո հետ եղավ մի բան, որը մենք չհասկացանք, Հիսուս ասում է՝ դուք չգիտեք, որ այն ամենը, ինչ որ գրված էր, պետք է կատարվեր։ Եվ Ղուկասի ավետարանի 24 գլխի 44 համարում գրված է։ Մոսեսի օրենքի օրենքում, մարգարեների գրքում, սաղմոսներում բոլոր ինձ համար գրվածները պետք է կատարվեին։ Այսինքն մենք հիմա նայում ենք հաստացի մի բան։ Օրենքի գրքի մեջ, մարգարեների գրքերում, գրվածներում կային ուղումներ, որ ժամանակների մեջ գալու է մեկը, որը կոչվելու է իրեն Մեսիախ, հայերեն Օձյալ, որը ինքնակոչ բաց չի լինելու, որը ինքը իր հետ կապված նշաններ էլ կարող է ցույց տալ որպես ապացույց, թե ինքը ով է։ Եվ նրա համար այդ գրքերը վկայություններ են տալիս։ Այսինքն մենք պատմական փաստ ունենք, որ իսկապես եղել է Հիսուսը, բայց մենք պատմական փաստեր ունենք, որ այն գրքերը, որոնք Հիսուսը կարդում էր եւ ասում էր նրանք իմ մասին գրել էին, նրանք Հիսուսից վկայում են մոտ 1000 քանի տարի առաջվա գրված գրքեր են։
Այսինքն Հիսուսից առաջ գրված գրքերը հազարից վերցնենք օրինակ 1300 տարվա կտրվածքով գրված գրքերը նրանք ունեին փաստեր որ պետք է գա Մեսիան մի քանի օրինակներ հիմա դրա հետ կապված բերեմ օրինակ որ պետք է Մեսիան ծնվեր որտեղ պետք է ծնվեր մեր Սուրբ գիրքը, որին մենք հավատում ենք, մոտ Հիսուսից 7 դար առաջ այդպիսի հետաքրքիր խոսք է գրել. 5-րդ գլուխ Միքայի մարգարեություն, առաջի 2-րդ համարներ. Հիմա դու քեզ գունդ կազմիր, ով գնդի աղջիկ, Պաշարումի է գրվելու քեզ վրա, գավազանը պիտի հարվածեն Իսրայելի դատավորների ծնոտին, եւ դու ով Բեթլեհեմ Եփրաթա, փոքր ես Հուդայի հազարավորների մեջ, սակայն քեզնից պիտի դուրս գա ինձ համար նա, որ իշխան լինի Իսրայելին, նրա ելքը վաղուց հավիտենական օրերից է։ Մենք այստեղ տեսնում ենք 700 տարի առաջ մի քիչ ավել, մի քիչ պակաս, ես չեմ ուզում հենց հստակ բանի վրա կանգառնենք, առաջ գրվել է փաստացի, թե որտեղ պետք է Հիսուսը ծնվեր։ Բեթլեհեմ։ Այստեղ հարց առաջանում։ Կշարունակեք դեր։ Այդ դեպքում կարող եմ ես ընդունել, որ Միքայան իսկապես այդ դարում է ապրել եւ գրել։ Դա ուրեմն Փաստ կարող եմ ընդունել, կա այդպիսի ապացույցներ։ Փաստ իսկապես շատ դժվար է, ճիշտ եք ասում, փաստը արդյոք կարող է գուցե Միքայան գրել է Հիսուսի օրերի։ Շատ ճիշտ օրինակ բերեցիք, շատ, շատ լավ օրինակ է, բայց մենք ունենք մի հետաքրքիր վկայություն եւս։ Այդ վկայությունը ես կասի այդպես։ Ձեր այդ բերածները, որոնք կապված են Հիսուսի մարգարեությանը, լավ փաստեր, եւ ես մի քանիսներ կբերեմ։ Այո։ Բայց մի հատ սա անցնենք, նոր վերադառնանք դեր, որ մարդիկ տեսնելով, որովհետև այդ հարցը կտան։ Միքայան գրել է, ճիշտ է։ Ճիշտ է։ Ես հիմա ասեցի մոտ 700 տարի առաջ, բայց միգուցե իսկապես մենք չկարողանանք դա ընդունել, բայց մենք ունենք պատմական վկայություններ հստակ, որ Հիսուսից առաջ դեռ Հիսուսը երկրի վրա չի եղել որպես մարդ մոտ 250-300 տարի առաջ մի թարգմանություն է արվել Աստվածաշնչի, այսինքն այս գիրքը, որը գրված է եղել եբրայերեն, արամերեն լեզուներով, այս գիրքը Հիսուսից առաջ թարգմանություն է եղել հունդեպի հունարեն։ Այսինքն Հիսուսից առաջ մոտ 3 դար առաջ թարգմանություն է եղել եւ այդ թարգմանության մեջ կա Միքայի գիրքը։ Դա լավ փաստ է եւ մեր AG հետեւորդները կարծում եմ պետք է որ ընդունեն։ Եթե նույնիսկ չընդունենք, որ 7-րդ դարում է ապրել, միևնույնն է 200-ից 300 տարի առաջվա փաստարկը մնում է մարգարեություն։ Դե օրինակ ես տեղյակ եմ որ Մովսեսն է միտեղ մարգարեություն է անում։ Կա օրինակ փաստեր Մովսեսի հետ կապված, կարծում եմ այդ մեկը կլինի պատմական, որ Մովսեսը այդ օրերին եղել է, միգուցե եգիպտական այդ պատմությունները, որ գրված են եղել են, միգուցե Պեոնների շնորհիվ հայտնաբերել են։ Շատ ճիշտ ես նկատում, Զավեն։ Խնդիրը նրանում է, որ մենք չենք կարող հստակ ապացուցել, որ Մովսեսն է գրել։ Այսինքն Մովսեսն է գրել մեր թվարկությունից առաջ 1400-ականներին, բայց միևնույնն է, այն որ 3-րդ դարում մեր թվարկությունից առաջ եղել է թարգմանություն, դա վկայում է, որ Մովսեսն է գրել, թե չի գրել։ Եղել են մարգարեություն։ Սուրբ խոսքեր են եղել, այսինքն նրանք կատարվել են։ Այսինքն ես հիմա մի քանի օրինակներ եմ ուզում վերել մարգարեական, որոնք ցույց են տալիս, որ դա չէր կարող հենց այնպես տեղի ունենալ։ Առաջինը ես ասացի, որտեղ նա պետք է ծնվեր, եւ ոչ միայն նա պետք է ծնվեր սովորական ինչ որ մեկը, այլ գրված է նրա ելքը հավիտենական օրերից է, այսինքն ցույց է տալիս, որ նա սովորական մեկը չի ծնվելու, այլ նա է ծնվելու, ում սկիզբը չկա։ Այսինքն նա սկիզբ չունի, անսկիզբը պետք է ծնվի։
Ուրեմն հաջորդ պահը, որ ես կամենում եմ միասին նորից նայենք, Դանիելի մարգարեությունն է, որը մեր թվարդությունից առաջ մոտ 6-5 դարերի ընթացքում է գրվել, Դանիելի մարգարեություն 9 գլուխ։ Դանիելի մարգարության մեջ հստակ գրված է, որ 9 գլուխ 25-27 համարների արանքում գրված է, որ Մեսիան պետք է գա ու իր մահով պետք է դատապարտվի, բայց ոչ թե իր համար, ու հաստատ գրված է, հետաքրքիր բան, նույնիսկ տարեթվերը, երբ պետք է մահանա, ու ասում է, երբ որ Երուսաղեմի հրամանը դուրս գա շինելու համար, երբ որ դուրս գա, ու միջև Մեսիան այսքան ժամանակ պետք է անցնի, ու Մեսիան պետք է մահանա, այսինքն այն մարդիկ, որոնք գտնում են, որ իսկապես դա չէր կարող Դանիելը գրած ներ այդքան ճշգրտությամբ, էլի հիասթափեցնեմ, որ մեր թվարկությունից առաջ 3-րդ դարում եղել է թարգմանություն, դեռ ավելի մի փոքրիկ ավելի հուզիչ տեսարան ստեղծել մարդկանց համար, ովքեր չէին հավատում, որովհետև ոչ միայն եբրայերենից արամերենից թարգմանվել է հունարեն, այլ հունարեն թարգմանությունից առաջ եղել է մի ուրիշ թարգմանություն ևս, որը մենք հայերեն կոչում ենք թարգմանություն, կասեք ինչպես հասկանանք, թարգմանություն, թարգմանություն, այդ թարգմանությունը տարգում է կոչվում, թարգումը արամերեն լեզվով կամ հայերեն նույն բառերն է, թարգմանություն, թարգումը, թարգմանությունը ինքը այնպիսի թարգմանություն էր, որը հունարենի նման չէր, բայց հունարենը շատ հետաքրքիր ինքը յուրահատկություն ունի, կուզեմ մի քիչ շեղվել ասել, հունարենը բառարար թարգմանությունը ավելի շատ, իսկ թարգումը ինքը մտքային թարգմանությունը ավելի շատ, եւ թարգումը կատարվել է մեր թվարկությունից առաջ 5-4 դարերում, այսինքն 400-ական թվականերին, հստակ դա պատմական փաստեր կան, որ այդ ժամանակներն են եղել, այսինքն երբ որ Հիսուսը երկիր եկավ, որի համար գրված խոսքեր կային, այդ խոսքերը ունեն իրենց թարգմանությունը շատ վաղուց, շատ վաղուց, այսինքն 400-300 տարիներ առաջ, եւ ինչն է հետաքրքիր, այստեղ տարված է, որ Մեսիա իշխանը, ուրեմն Երուսաղեմը շինը հրամանը, որ պետք է դուրս գա, ասում եմ, իմացիր ու հասկացի, Երուսաղեմը դարձյալ շինելու համար հրաման դուրս գալուց մինչև Մեսիա իշխանը 7-7-նյակ եւ այլն կարող է կարդալ 9-րդ գլուխ 25 համար, ինչն է հետաքրի, այս տողերի մեջ տալիս է, որ դրանից հետո պետք է տաճարը քանդվի նորից, ուրեմն ինչն է հետաքրի, այստեղ գրված այնպիսի մարգարություն, որ պետք է Մեսիան ծնվի, մահանա, տաճարը քանդելուց առաջ, մենք ունենք հստակ վկայություն, որ տաճարը քանդվել է մեր թվարկության 70-80 թվականին, եւ դա նույնպես ցույց է տալիս, լավ, կարծում եմ համոզում եք, որոշակի էլ ինչ փաստ ունեք, մարգարեական էլ եք համոզում բերեք, անցնենք առաջ, ինձ թվում է, որ իսկ Հիսուսը վկայում էր սրանք, որ ճիշտ են, ուրեմն Հիսուսը իր կյանքի օրերում ցույց տալու համար, թե ինչ պետք է լինի իրանից հետո, նրա մասին գրված է Մաթեոսի ավետարան 24-րդ գլխի 15 համարում գրված է, «Առ երբ որ տեսնեք ավերվածի պղծությունը Դանիել մարգարի ձեռով ասվածը», ու ինչն է հետաքրքիր, որ Հիսուսը նույնպես մարգարեության գրքերից օգտվում էր ու ասում էր, որ այն ինչ որ գրված է ճիշտ է, ճիշտ է, եւ լինելու է, մարգային հորինվածք չէ, դա մարգային հորինված չէ, այսինքն եթե մենք փորձենք այդպիսի մոտեցումով ցույց տալ, որ դա մարգային հորինվածք էր, հիմա պետք է հարց տանք, Դանիելի մարգարության մեջ հստակ գրված է թվականներով, քանի տարի հետո պետք է Հիսուսը մահանա, այսինքն Մեսիան մահանա, ու անմիջապես դրանից հետո պետք է տաճարը քանդվի, մեկ, հստակ տալիս է, որ նա պետք է ծնվի Բեթլեհեմում, երկու, եւ հստակ մենք կարող ենք մի բազում հատվածներ նորից ցույց տալ, որտեղ օրինակ տված է, թե նա ինչպես պետք է քաղաք մտի, օրինակ էշի վրա նստած, հիմա կասեք, դե հիմա այդ ժամանակները բնականաբար ինքը զորավար չէ, դրա համար
պետք է էշի վրա նստած լիներ, զորավարներն էին, որ ձիով են գնում, բայց ինչն է հետաքրքիր, կամարքարություն է, որտեղ Հիսուսը Հիսուսի համար տված է, որ նույնիսկ նրան, երբ որ պետք է սպանեն, նրա շորերն են բաժանելու։ Ինչն է հետաքրքիր, այդպիսի հստակ բան, որ նրա շորերը պետք է բաժանեն ու կատարվում են։ Կատարվում են, այսինքն մենք կարող ենք բազում հետաքրքիր համարներ տեսնել Սուրբ Գրքի մեջ, որոնք նորից եմ ասում, ունեն իրենց թարգմանությունը Հիսուսից առաջ 2-3 100-400 տարի առաջ, որոնք հստակ տեղի են ունենում ճշգրտորեն։ Շատ լավ, ընդունեցինք փաստարկներից մեկը դա մարգարեությունն էր եւ հակառակը արդեն Հիսուսն է վկայում նաեւ գրքի մասին, որ այն ճշմարտություն է։ Լավ, եկեք անցնենք հաջորդ հարցին։ Այդ դեպքում մի գուցե Աստված գրել է մարդկանց միջոցով Աստվածաշունչ, չէ՞, սակայն ժամանակի ընթացքում մեզ ահավաղված է հասել։ Այդպիսի հարցեր են մարդիկ տալիս։ Մի գուցե մեզ հասել է այլ կերպ լիովին, քան այն իրականում կար։ Կա արդյոք ապացույց փաստեր, որ այն ճշգրտությամբ հասել է մեզ։ Շնորհակալություն հարցի համար։ Իմ առաջի պատասխանի մեջ դրանցից 300-400 թվականները մեկ 400 թվականները արդեն ասվեցին, ուրեմն մեր ասենք միջև Հիսուսը մենք կարող ենք ընդունել, որ ճիշտ է Հիսուսը, ընդունես դա ճիշտ, իսկ Հիսուսից հետո ես մի քանի օրինակ եկ ուզի ասել Հիսուսից առաջվա ժամանակների հետ կապված, մենք ունենք պատմական հստակ փաստարկ, որ 1947 թվականին Իսրայելի տարածաշրջանում, որը հիմա կոչվում է Պաղեստինյան տարածաշրջան, Կումրանյան տարածքում հայտնաբերվում է հին մագաղատներ։ Լավ, այդ հին մագաղատների մեջ, որոնք պատմական փաստարկներով վկայվում են, որ նրանք 2000 տարվա վաղեմություն ունեն եւ ոչ միայն 2000, դեռ ավելի, այսինքն այդ վկայությունները, երբ որ նայում ենք այդ գրքերը ու նայում ենք այն, ինչ որ մենք ունենք, այդտեղ բոլոր գրքերը գտել էին համարը, համարը բոլորը կա։ Օրինակներից մեկը կարող եմ բերել Եսայա մարգարեությունը, վերցնենք Եսայա մարգարեության գիրքը, որը բաղկացած է 66-ը գլուխներից, մենք մեր մարգարեին ձևով ասենք, ամենամեծ մարգարեություններից մեկն է, բավականին ծավալուն, երբ որ Քումրանյան այդ մագաղաթների համատությունը անում են Եսայա այն մասորդական տեքստի հետ, որը մենք ունենք, Լենգրադյան տեքստ էլ է կոչվում, որից թարգմանություն է կատարվում, որ ասում է, չէ, եբրայերեն տեքստից, դա մասորդական կամ Լենգրադյան կոդեքս է կոչվում, այդ տեքստից, երբ որ թարգմանությունը կատարվում է, երբ որ համատական են տանում, պատկերացրեք, այդ համատության մեջ 50-ից ավել թերություն չեն գտնում, մի ամբողջ գրքի մեջ 50-ից ավել թերություն, իսկ այդ թերությունները դա կարող էր, մենք կարող ենք ասել ժամանակակից աշխարհում, երբ որ մի գիրք է տվվում, այդ գրքի մեջ մենք ավելի շատ թերություն կարող ենք տեսնել, քան այն ժամանակ առային բարերի, այսինքն այն դասավորվածություն, դա բարերի դասավորություն չէ, տարերի բացակայություն կարող լիներ, այսինքն այնտեղ ոչ թե հատուկ ինչ-որ փոփոխություններ էր, այլ տարերի բացակայություն կարող է լիներ։ Եվ դա այն գրողն է բաց թողել։ Ոչ մի կարող է, եւ արտագրողը բացված լիներ, տարբեր պատճառներ կարող են լինել։ Բնականաբար, նորից եմ ասում, տպագրական 1947 թվական, 7 թվական, ոչ այդքան շուտ, ինչպես հասկանում ենք։ Հա, եւ ժամանակակից աշխարհին մոտ, եւ կարելի այն շատ ստուգել եւ միջև հիմա մեզ լավ հասած կլինի այդ ամեն ինչը, այդ ամեն ինչը կարող են մեր դիտորդները գտնել նաեւ բնականաբար ինտերնետում, եթե ցանկանան։
Ես իմ մոտ ունեմ բոլոր կումրանական մագաղատները էլեկտրոնային տարբերակով ես ինքս իմ մոտ ունեմ, բայց բնականաբար այս պահին չեմ կարող ցույց տալ, եւ ցույց տալուց էլ իմ արժ չեմ տեսնում, որտեղ ոչ մեկը չի տարբերելու, թե ինչ է այնտեղ գրված։ Նա վերջերս հայտնաբերվել է, որ Հիսուս Քրիստոսը այն գրքերին, որին համարում է ճիշտ, վերջերս հայտնաբերվել են դրանք։ Այսինքն կարող ենք հանգիստ ընդունել, որ մեզ չհավաղված է հասել։ Այո, այսինքն այն թեթև շեղումները, որ կարող են լինել, դա ոչ մի ձևով չի կարող ընդհանուր միտքը շեղել։ Մենք թեթև շեղումների մասին դեռ կանդրադառնանք, վերջի հարցն է դա լինելու։ Կարծում եմ այս հարցը նույնպես կարելի անցնել, անցնենք հաջորդ հարցին։ Այդ դեպքում հաջորդ հարցը սրանից է ծագում։ Լավ ընդունեցինք ճշմարտությունը, ընդունեցինք, որ մեզ ահավաղված չի հասել։ Այդ դեպքում ինչպես ես կարող եմ համոզված լինել, որ այն 66 գիրք է։ Ես լսել եմ օրինակ Հուդայի ավետարանի մասին, լսել եմ Եզդրա 2-ից 3 նույնիսկ, Դանիել 13, 14, Մակաբացիներ եւ այլն, 4 գլուխներ։ Կա կանոնիկ եւ ոչ կանոնիկ, 66, 1 75, բայց միգուցե 80 լինի, միգուցե 100 լինի, միգուցե 50 լինի, ես չգիտեմ։ Որտեղից ենք մենք ընդունում, որ այս 66-ը ճիշտ է եւ սրանով պետք է առաջնորդվենք։ Նախ եւ առաջ հարցի համար նորից շնորհակալություն, ինքս իսկապես շատ հետաքրքիր հարց է։ Առաջինը, գոյություն ունեն կանոնիկ, ոչ կանոնիկ, պարականոն, տարբեր այդպիսի անվանումներով գրքեր գոյություն ունեն։ Ես կուզեի նախ անդրադառնային կանոնին։ Ինչպես պետք է ընդունենք, որ իսկապես կանոն կոչվածի մեջ կանոնը 66 գիրք, կանոնը 66, բայց ես առաջինը պետք է նորից հիշեցնեմ, որ ես ասացի, այն վկայությունը, որ մենք ունենք, որ Տերը Հիսուսը եղել է երկրի վրա եւ ինքը իր ապրած ժամանակ ընդունել է այն գրքերը, որոնք կոչվում էին ընդհանուր հապավումներով Թանախ։ Թանախը դա Թորա, Նվեհիմ, Քթուվիմ, այսինքն դա այդ գրքերը եբրայական տեքստով, արամեական տեքստով 39 գրքեր էին։ Այդպես, այդքան է դա, ոչ քիչ, ոչ ավել։ Ոչ քիչ, ոչ ավել։ Ուրեմն 39 գրքեր են, բայց այդ ժամանակներում, երբ որ կատարվել էր դամի ապացույց, դամի ապացույց 39 գրքեր, 5 տակարան կոչված այստեղ։ Հիսուսը այդ կանոնը ընդունում է այդպեսին։ Հիսուսը այդ կանոնը ընդունում է եւ շատ վիճահարույց է այն խոսքը, որ բա այդ ժամանակ հունարեն թարգմանության մեջ, հունարեն թարգմանություն չասենք, թարգմանության մեջ, այլ թարգմանության թարգմանություններով կար մի քանի գրքեր, որոնք հիշատակեցիր մակմայեցիների գրքերը, Եզրասի գրքերը, երկու գիրք։ Եթե Դանիելը շարունակել է իբրև։ Դանիելը, հա, առաջ պատմություններ էր այնտեղ, չհիշատակենք հիմա բոլորը, Հուդիթի գիրք եւ այլն։ Նախ կուզեի հիշեցնել, որ եբրայական տեքստով կամ արամեական տեքստով այդ գրքերը չկան։ Դա միայն հունարեն լեզվով։ Դրանք միայն հունարեն։ Հունարեն։ Այսինքն այդ ժամանակներում ապացույց կարելի է նրա, որ դրանք հաստատ Քրիստոսից հետո են առաջացած։ Չէ, Քրիստոսից առաջ էին առաջացած, բայց արդեն հունական միայն հունարը մտել էր, հունարեն տեքստով էր, իսկ ով ադա գրել, մարդիկ են գրել, հրեաներ են գրել, հրեաներ, ինչի՞ հունարեն գրել, որտեղ այդ ժամանակահատվածում հելինիստական դարաշրջան էր, երբ համ մտել հելինիստական դարաշրջան, մեր թվարցումից առաջ 3-րդ դարից մի քիչ ավել, այսինքն 3-րդ դարից առաջ չէր կարող լիներ դա, չէ, չէր կարող, 3-րդ 4-րդ դարերում հելինիստական դարաշրջանը սկսում 300-ականներից, այդպես ասեմ։ Իսկ վերջի մարգարեն կներեք ավարտել է, Մաղաքյան գրվել է 400 ըստ տվյալների 425 թվականին։ Այսինքն Մաղաքյայից մինչև Հիսուս Քրիստոսը եղել է լրություն, լրություն Աստծո կողմից, եւ այդ լրությունը լրացրել են, այդ մարդիկ, հա, լրացրել են, մարդիկ գրել են, եւ այդ գրողները երբեք իրենք չէին համարում, որ դրանք սուրբ գրքեր են։
ինչն է հետաքրքիր, դա մեկ, ինքը որպես պատմություն է գրել, նրանք որպես պատմություն, այսինքն դա իրենց կյանքի պատմությունն է, վեր ցնենք Մակբայցների գիրքը, դա իրենց այն մերթվարությունից առաջ 200-ականների, 100-ականների ժամանակահատվածի պատմությունն է։ Եվ նրանք իրենց պատմություն են գրել, որպես պատմություն, որպես պատմություն, թեև այնտեղ կան գաղափարներ, որի հետ կապված ես հիմա կասեմ, աստվածաբանական են, որոնք աստվածաբանական տեսանկյունից եթե նայում ենք, հակասում է ամբողջ աստվածաշնչին, ես հիմա դրան եմ անդրադառնալու, ուրեմն մի քանի կետեր կուզեի հիշեցնել, ինչու մենք դա չենք ընդունում, առաջինը եբրայական տեքստով չկան նրանք, երկրորդը որ կուզեի հիշեցնել, մեր թվարկության 300-ական թվականներին, երբ որ արդեն քրիստոնյա աշխարհը ընդունում էր աստվածաշունչ, հին կտակարանյան գրքերի հետ կապված, նրանք ընդունեցին, որ 39 գիրքը համարվում է կանոնիկ, իսկ մնացած գիրքը, որտեղ ոմանք ընդունում են ևս 9 գիրք ավել, ոմանք 11 գիրք ավել, չփորձեմ ասել, որն է լավ, որն է վատ, այդ ժամանակ նրանք կոչեցին, որ քրիստոնյան կարող է նրանք ընթերցել որպես գիրք, որը օգտակար կլինի խրատների համար, որտեղ այնտեղ կա գեղեցիկ գիրք, Սիրակի գիրք, Սողոմոն իմաստունի բանը, սաղմոսներ կա եւ այլն, որոնք հետաքրքիր խրատներ ունեն իրենց մեջ, դրական ազդեցություն կարող են թողնել, եւ նույնիսկ այդ ժամանակ մեր դարաշրջանում քրիստոնյաները իրենք ընդունեցին այդ գրքերը 39 որպես կանոն, իսկ մնացածը որպես կարելի ոչ կանոնիկ, ասենք, այսինքն կարելի է որ քրիստոնյան կարդա, բայց չընդունվի որպես աստվածաշունչ, եւ վերադառնանք որ այդ գրքերի մեջ ոչ մեկը չունեն հստակ այնպիսի խոսքեր, որ նրանք այդ խոսքը ստացել են աստծուց եւ աստվածաշունչ են, այսինքն ինչպես օրինակ Երեմիայի մարգարին ասում է աստված ինձ ասաց, Եզեկիել ասում է աստված ինձ ասաց, կամ տեսիլ կտեսա հստակ այդ մտքերով, դա էլ երրորդ վկայությունն էր որ կուզեի հիշեցնել, իսկ այդ դեպքում մեկ այլ հարց տամ դրա հետ կապված, Մակաբացները հասկանալ էր Դանիելը ինչու այդ անունը դրել 13-րդը, կամ Եզդրան, Եզրասը, ինչու է Եզրաս 2-ս, ես չգիտեմ, այդ դեպքում ինքը հավակնել է որ մարդիկ դիտարկեն դա որպես Եզրասի գրվածք, թե այդ մարդու անունը էլի Եզրաս է եղել, թե ինքը մականուն ա վերցրել, որ ծրամավորեցնի, հավանականությունը մեծ է, եթե ուսումնասիրում ենք, որ նրանք փորձել են կրկնօրինակել այդ մարդկանց, այսինքն պոպուլար մեկի անունն է վերցրել, որ մարդիկ հիանց կարդան։ Օրինակ Սիրակը մեջներից ամենաանկեղծն է, որը ուղղակի եծվել թողել է, չի ասել որ ես իմ Սողոմոնի իմաստունն եմ, օրինակ ինքը իր անունը, կամ Եսայայի 69-րդ, նրանք անկեղծ եղել են, ուղղակի գրել են, այսինքն մնացածը փորձել են ուղղակի այդ անվան տակ հայտնի դարձնել, օրինակ Հուդիթի գիրքը ինքը, ես մի օրինակ եմ ուզում բերեմ, որ ինչու մենք չենք կարող նրանք ընդունել որպես սուրբ գրեր, մենք եթե ուսումնասիրենք աստվածաշնչի պատմական ակնարկները, մենք կտեսնենք որ աստվածաշնչի պատմության եւ աշխարհիկ պատմության մեջ ներդաշնակություն կա, եւ ժամանակներ կար, օրինակ մի 200 տարի առաջ, երբ որ մարդիկ մտածում էին դա ուղղակի գրված նրա, երբ որ սկսվեց հակաստություններ փնտրող մարկանց այդ ջանքերը, որ մերժեն աստվածաշունչը, երբ որ գտնում էին որ դա ինչ որ բան էր գրված, բայց հետո որ սկսեցին պեղումներ կատարել, պեղումների ժամանակ իրենք ապշեցին, որ տեսան որ աստվածաշունչի գրված բոլոր այդ քաղաքները, գյուղաքաղաքները, ավելի շուտ քաղաք, այդպես մի քիչ շատ ճոխ է ասել, գյուղաքաղաքները իրականում կան, այսինքն կան, բայց հիմա ինչի եմ ասում, հիշատակում Հուդիթի գիրքը, Հուդիթի գիրքը ինքը խնդիր ունի իր մեջ, պատմական, այսինքն այնտեղ մի բան է նկարագրված, պատմության մի դրվագ է նկարագրված, որը չի համապատասխանում պատմության, այսինքն ինչ որ պատմություն են ուզել գրի առնել, որը
հատուկ աստվածաբանական նպատակ ունի։ Օրինակ, հուդիթի մեջ հատուկ մի շեշտվածություն կա, որը ցույց է տալիս, որ հրեա գինը պատրաստ է իրեն, որ մարդիկ ընդունեն պորնիկ, բայց այդ նույն ժամանակ ինքը որպես պորնիկ իրեն թույլ չի տա հեթանոսի հետ մի սեղանից օգտվել։ Այս գիրքը հստակ ցույց է տալիս, որ դա գրված պետք է լինի մեր թվարկությունից առաջ 200-300-ականներից մի քիչ ավելի շուտ, եւ այդ պատմությունը ցույց է տալիս, որ այդ ժամանակ հրեաները ինչ ապրումներ էին ունենում։ Ես կուզեի ավելին ասել, որպեսզի մարդիկ ճիշտ հասկանան, երբ որ Երուսաղեմի տաճարը քանդեց Նաբուկոդոնոսորը մեր թվարկությունից առաջ 586 թվականին, ժողովուրդը բնականաբար գերությունից հետո, երբ որ գերությունից հետո վերադարձան, հասկացան, որ պետք է իրենք շատ խիստ ձևով պահեն օրենքը Աստծո։ Եվ որպեսի շատ խիստ ձևով պահեն օրենքը, օրենքի շուրջը մի նոր օրենքներ սկսեցին գրել։ Այսինքն, օրենքը որպեսի սուրբ լինի, օրենքի շուրջ նորից օրենքներ գրեցին, ու այստեղ ձևավորվեց Թալմուդ գիրքը, Երուսաղեմյան եւ Բաբելոնյան եւ ավել բաներ, հիմա չեմ ուզում ասել, չտարածվենք, եւ այդպես ձևավորեցին տարբեր օրենքներ, որոնք այնքան մեծացրին, որ դարձրին մոտ 613 օրենք։ Ես ձեզ ասեմ, որ կարող ենք ուսումնասիրել եւ չտեսնել, որ հստակ 613 օրենք կա Մոսեսի գրքի մեջ, բայց իրենք հայտնաբերում են, գտնում են, մի քիչ ավելացնում են, մի քիչ էս կողմից, այն կողմից, եւ նրանց մոտ ձևավորվել էր մի բան, որ էլ իրենք ոչ մեկը կոր չի պաշտում, բայց Աստծո օրենքը, քանի որ հիշում են, չէ՞, որ տաճարին չի քանդվեց, որտեղ Աստծո օրենքն էին մերժել։ Հիմա իրենք որոշում են Աստծո օրենքը այնքան սուր պահեն, որ հնորից չքանդվի, բայց դառնում է, որ Աստծո օրենքը այնքան են սրբացնում ուրիշ օրենքներով։ Եվ այդ ուրիշ օրենքների գաղափարով տեսնում ենք մենք Հուդիթի գիրքը, Տովիթի գրքի մեջ, Մագբայացիների գրքի մեջ, այդ դերվագները մենք տեսնում ենք, թե նրանք հանուն նրա, օրինակ, ինչպես էին պայքարում, որ պետք է տղաները իրանց թլպատված լինեն, եւ այդ պատերազմական այդ հոգին, որ հանուն Աստծո օրենքներ ինչպես պետք է նրանք սուրբ մնան, մենք տեսնում ենք այդ գրքի մեջ։ Հին կտակարանի հետ կապված ապացույցներ բերեցիք, իսկ նորի 27 գլուխները, նոր գրքերը, 27 գրքերը կներեք։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր է, իսկապես նոր կտակարանյան գրքերը դա ամենա դժվար ու ցավոտ թեմաներից մեկն է, որովհետև շատ հեշտ է ապացուցել, որ 39-ը գիրքը եղել է ու դա է, որտեղ մենք ունենք հստակ ապացուցներ։ Նոր կտակարանում էլ մենք կարող ենք դա ապացուցներ ունենալ, բայց մի քիչ դժվար է, ինչու՞, որովհետև խնդիր ինչու՞ է կայանում։ Ուրեմն, գրքերը նոր կտակարանյան, որ գրվել են, որոշ մարդիկ որոշում են այս գրքերին հատուկ իմաստ տալ, և իմաստավորում են այդպես, օրինակ Պողոսի գրքերը, ինչ եմ ասում դժվար է, ճիշտ է, եկեղեցին մեր թվարկության 300-ական թվականին ընդունել է 27 գրքերը որպես աստվածաշունչ, բայց միևնույն է, հետագայում մարդիկ հավիճել են դրա շուրջ, դրա համար եմ ասում դժվար է, որոշ մարդիկ սկսում են հակասություններ տեսնել նոր կտակարանյան գրքերի մեջ, այդ 27 գրքերի մեջ, որոշները տեսնում են, որ Հակոբոսը, Հակոբոսի թուղթը իր մեջ ունի այնպիսի նյութեր, որը հակասում է Պողոսի գրվածին, բայց իրականում այդպես չէ, այդպես չէ։ Օրինակ, մարդ կա, որ հայտնության գիրքն է փորձում ուրիշ ձև ընկալել և գտնում է, որ ավելորդ է, որ դա ընդունեին, բայց դա նոր կտակարանի մեջ ավելի շատ պայքարը գնում է կրճատել։
Հինգտական ուզում են շատ ածնել։ Այո, ինչն է, այ շատ ճիշտ նկատեցիք։ Այսինքն եբրայցների գիրքն են ուզում են բանել։ Այո, շատերը գտնում են, որ եբրայցի գիրքը իսկապես ավելորդ է, սա մի քիչ այնպիսի գիրք չէ։ Բայց ասեմ ձեզ, որ դեռ միջև հիմա մարդիկ կան, որ հակասություններ են գտնում, բայց իրականում 27 գրքերը այն գրքերն են, որոնք պետք է մենք ընդունենք որպես Աստվածաշունչ, բայց հարց է ծագում, իսկապես պետք է Փիլիմոնին ուղված նամակը համարել Աստվածաշունչ։ Կարծես թե իր համար ամեղ մի գիրք է, թուղթ է, մի փոքրիկ թուղթ, բայց կարելի արդյոք դա համարել։ Հա, քանի որ Պողոսն է գրել դրա համար, ենք ասում, որն է սկզբունքը։ Այսինքն, եթե Պողոսին մենք շատ հավանում ենք, դրա համար Պողոսը ինչ գրել է, պետք է ընդունենք Աստվածաշունչ, իսկ մյուսներին այդքանը չընդունենք, մի քիչ վճարուց հարցեր կան նոր կտակարանի հետ կապված, բայց ասեմ ձեզ, որ ես ինքս նույնպես ընդունում եմ 27 կետերը, որ 27 գրքերը, որոնք մենք ունենք ճշգրիտ են, դրանից դուրս բնականաբար եղել են էլի գրքեր, Պետրոսի ավետարան, Պետրոսի հատնություն, որոնք բնականաբար եկեղեցին չի ընդունել, որտեվ իրանց մեջ հակասություններ են ունեցել, շատ սարսափելի հակասություններ։ Այսինքն, նոր կտակարանի մեջ հետագա ժամանակներից, այսինքն գրված պահից հետո հետագա ժամանակներում մարդիկ են եղել, որ որոշները ընդունել են, որ Պողոսի գրքերը պետք է ավելի շատ մեծարեն, որոշները ընդունել են, որ Պետրոսի գրքերը պետք է մեծարեն, որոշները, այսինքն այդ պայքարն է եղել, բայց իրականում դա մարդկային պայքարը։ Ասեմ վերջնական այդ խոսքը, որ մինչև հիմա մենք ընդունում ենք այն, ինչ որ ունենք, և ընդունում ենք որպես Սուրբ գիրք, դրա հետ կապված մենք չենք կարող ոչ կռիվանել, ոչ վիճել, ինչի հետ կապված։ Արդյոք կարող էին լինել էլի գրքեր, որոնք մենք չունենք, և ասեմ այո, նոր կտակարանյան կլնեին էլի գրքեր, որոնք չի պահպանվել, և նույնիսկ ավելին, հին կտակարանյան էլ կային գրքեր, որոնք մենք չունենք։ Աստվածաշունչը հիշատակումները շատ գրքեր գրեց, Սողոմոնը, այո, Սողոմոնները գրեց, Աստվածաշունչում հիշատակում են գրել, Ենովքն էլ ա գրել, այսինքն ոչ միայն Ենովքը, շատ-շատերը գրքեր են ունեցել, Եղյան և մյուսները, որոնց գրքերը չի պահպանվել, հիմա հարցը ծագում, ինչու չի պահպանվել, և նույնց եմ ասում, որ հավատացած են, որ նոր կտակարանյան ժամանակում էլ եղել են գրքեր, որոնք չեն պահպանվել, Ուկասը ինքը իր ավետարանը գրելու ժամանակ հատուկ ասում է, ես գրքերը քննեցի, ուսումնասիրեցի տարբեր գրքեր այս կոմենկում, ու որոշեցի այդպես գրել, այսինքն եղել են այլ նյութեր, որոնք չի պահպանվել, հիմա հարցը ծագում, եթե Աստվածաշունչ են, ինչի չի պահպանվել։ Ես եմ ասում, հասկանում։ Ինչ ունենք, դրա շուրջն ենք դեր քննարկում։ Ուզում ենք սա հասկանանք, այն ինչ չի պահպանվել, մեզ պետք է չես պահպանել։ Այսինքն ես ուզում եմ, չեն կարող մոլորվել դրա։ Այդ միտքը ավելացնելով ասեմ, որ ինչ որ պահպանվել է, մենք ընդունում ենք Աստվածաշունչ, և Աստված եթե կամենար, նրանք էլ կպահպաներ, եթե նրանք մեզ պետք լինեին, կարող էին պահպանվել։ Մենք ունենք, եթե չեն հասել, ու պետք չեն։ Ես ունեմ մի վերջնական այդ խոսքի վրա մի հատ օրինակ ու ավարտեմ այդ միտքը։ Սուրբ գրքի մեջ հետաքրքիր օրինակ կա, Հայտնության գիրք 10-րդ գլխի մեջ գրված է, որ Հովանեսը, երբ որ մարգարեությունները տեսնում էր ու որոշում էր գրի առնել, մեկ էլ ասում է, 7 որոտմունքը ձայնով խոսեցին, 4-րդ համարում 10-րդ գլխի, պիտի գրեի, ձայն լսեցի երկնքից, որ ասում է, կնքիր այս բաները, սրանք մի գրի, այսինքն բաներ է եղել, որ ինք ասված չի կամեցել, որ գրվի, որ պահպանվի, որ մարդիկ իմանան, որտև այն ինչը, որ մեզ պետք է, դրանք հաստատ պահպանված են։ Շատ լավ, շնորհակալություն, այս հարցն էլ մենք հակիրջ պատասխանը ստացանք, և իմ վերջի հարցը, մեկ հարց է կար, բայց որ արդեն մենք ստացանք, որ գիտության և պատմության հետ խոսում Աստվածաշունչը, և վերջի հարցը, իսկ ինչ կասեք կապված արդեն հակասությունների հետ,
տեսեք, ասում եք հասել է որոշակի 50 սխալ են գտել Եսայի գրքի մեջ համեմատելով իր նախկինի թարգմանության հետ։ Հիմա այստեղ նայենք Աստվածաշնչում։ Եթե Աստվածաշնչում կան շատ մարդիկ, ովքեր հատուկ գտնում են սխալները, դեռ ասում եմ, տեսեք, այսպեսի սխալ կա, տեսեք, այսպեսի սխալ կա, ենթադրենք միտեղ թագավորը կարող է գրված լինի այսքան տարի, մնացորդացի մեջ գրված լինի այդ թագավորը այսքան տարի է թագավորել, թվականի մեջ սխալ լինի, մեկտեղ միգուցե պատմության մեջ սխալ լինի, մեկ այլտեղ միգուցե ենթադրենք միտեղ ասում Աստված սենց բան ասեց, միտեղ է կարդում են գրածա եւ Սատանան հայտնվեց սենց բան ասեց։ Էլի բաների թագավորների եւ գրքի մեջ մնացորդների գրքի մեջ։ Ուսես նայում ես, ի՞նչ է կատարվում։ Ինչ որ մի բան ինչի։ Շնորհակալություն։ Այդ հակասությունները, այդ ստեղ-ստեղի եւ այստեղի գրածի տարբերությունը ինչից առաջացած է։ Նախ կուզեի մի հետաքրքիր բան ասել։ Ուրեմն, նայենք, Աստվածաշնչը, պետք է հիշենք, որ Աստված մարդկանց ներշնչել է, այդպես է տալիս Սուրբ գիրքը, որ Աստված մարդկանց ներշնչել է, դեռ մենք հայերեն մի գեղեցիկ բառով թարգմանություն ունենք, Աստվածաշնչ, Աստծո շունչն է, այսինքն ամեն գիրք Աստվածաշնչն է, Պողոսն է ասում իր նամակներից մեկում, որ Տիմոթեոսն է ուղարկում, ասում է ամեն գիրք Աստծո շունչն է։ Այդ Աստծո շունչը, հիշենք, Աստծո շունչը, եւ այդ Աստվածաշունչը նույն Պողոս ասում է, որ նա Սուրբ գիրք է, Սուրբ գրքեր են, համ ասում է Աստծո շունչ, համ Սուրբ գրքեր, ու Պետրոսն էլ ավելացնում է, ասում է նրանք Սուրբ Հոգու շարժվեց, խոսեցին։ Հիմա փորձեմ ավելին ասել, այսինքն նրանք Աստծուց ներշնչվել են, բայց գրի են առել մարդկային մտքի համապատասխան, այսինքն այնինչ որ մարդը կարող էր ընկալել, այդ լեզվով գրել են, չեն գրել ինչ որ վերացական լեզվով, այն լեզվով են գրել, որը մարդու համար ընկալելի է։ Եվ մարդը, երբ որ լուրը գրում էր, բնականաբար նրա համար ինչն էր կարևոր, Աստծո լուրի մեջ ինչն էր կարևոր, մենք կարող ենք ասել ամեն ինչը, ճիշտ է, ամեն ինչը, բայց լուրն է կարևոր, թե ուրեմն տես ինչ հետաքրքիր պակասավ են, երբ որ մենք նայում ենք Եզրասի ժամանակներում, Նեմիայի ժամանակներում մի հետաքրքիր դեպք է նկարագրված, գրված է, որ 8-րդ գլխի մեջ է, Նեմիայի գրքի մեջ 8-րդ գլուխ, գրված է, որ Եզրասը կանգնած էր մի բարձր տեղ, Աստծո օրենքը կարդում էր եբրայերեն, ինչպես որ կար, այդ ժամանակ մի քանի հոգիներ ներքևում կանգնած մարդկանց օրենքը հասկացնում էին, կատարում էին սինխրոն թարգմանություն, այսինքն նույն միաժամանակ թարգմանություն էին կատարում, արամերեն, նրանք եբրայերեն լսում էին, արամերեն թարգմանում էին։ Այդպիսի դեպք տեսնում ենք Պենտեկոստեի օրը, այսինքն 50-րդ օրը, շաբաթների տոնի ժամանակ, երբ որ Գործքը առաքելուց 2-րդ գլխի մեջ է տալիս, մենք տեսնում ենք, որ Պետրոս առաքյալը խոսում է, բնականաբար այն լեզվով, որ ինքը պետք է խոսեր հենց այդ Երուսաղեմում, համոզված եմ, որ դա կարող էր լինել հենց եբրայերեն, եւ նույն ժամանակ մյուսները նրան թարգմանում էին նույնաժամանակ, այսինքն սինխրոն տարբեր լեզուներով, տարբեր տեղերից եկած մարդկանց համար, այսինքն կատարվում էր սինխրոն թարգմանություն։ Հիմա հարց իմ կողմից եմ բարձրացնում, արդյոք նրանք բառացի թարգմանություն էին անում, թե լուրն էին փոխանցում, այսինքն խոսքերով թարգմանում էին, լավ ընդունեցինք, լուրն են փոխանցում, լուրն են փոխանցում, Աստված տվել է միտքը, մարդը լուրը փոխանցեց, այդ մարդը ուրեմն կարող է ինչ-որ միտեղ
Բաստողում անում։ Այսինքն լուրն է կարևոր, ընդհանուր լուրը։ Այսինքն մենք պետք է հիշենք, երբ որ նայում ենք նկարին, նկարի վրա տարբեր գույներ կարող ենք տեսնել, բայց եթե մենք միայն մեր ուշադրությունը, մեր հայացքը հառում ենք մի գույնի վրա ու ավելի մոտիկանում ենք մենակ մի գույնի վրա, ու այդ գույնի մեջ կարող ենք տարբեր թերություններ տեսնել։ Եվ իսկապես տարբեր թերություններ կարող են տեսնել, նույնիսկ հին նկարները, որոնք պահպանվել են թանգարաններում, եթե մոտիկից նայում են, տարբեր ճակեր են տեսնում։ Եվ կարող ես ասել, լավ, սրա ինչն են այդքան գնահատում։ Բայց երբ որ հեռվից են նայում նկարը, այդ գույնը դրսնի դրիչքից, այդ գույնը իր արժեքը տալիս է ամբողջ նկարին։ Այսինքն մենք պետք է հիշենք, որ Աստծո համար կարևոր է եղել լուրը, հստակ լուրը։ Ճիշտ է, խոսքերը շատ կարևոր են, բայց լուրի մեջ խոսքերը կարևոր են։ Հիմա ասեմ, ինչու եմ ես դա ասում, որովհետև վերցնենք այդպես բառուխ բառը, այդպես կամ բրախա բառը, որը կոչվում է օրհնություն, շատ տեղերում է օգտագործում բառուխ բառը, հոբի գրքի մեջ օգտագործված է լրիվ հակառակ իմաստով, անեծք, որպես անեծք։ Եվ թարգմանիչները բոլորը հասկանում են, որ դա պետք է թարգմանեն, ոչ թե կարծես թե հոբիկինը պետք է իր ամուսնուն ասեր, անի օրհնիր Աստծուն եւ մեռի, չէ, նա ասում էր հեգնական խոսքով, այսինքն օրհնիր Աստծուն եւ մեռի, այդ օրհնել Աստվածով, այսինքն նրա բացասական երանգն է նշվում, այսինքն անիծիր Աստծուն։ Եվ մենք հասկանում ենք, որ եթե մենք բառերը, բառացի, ովքեր շատ են սիրում բառացի ամեն ինչը անեն, եթե բառացի նայենք, մենք կշեղվենք Աստվածաշնչից։ Փակող առաջ կա։ Հա՞, փակող առաջ կա։ Այո, մենք չենք հասկանա, որովհետև Աստվածաշնչի մեջ պետք է հիշենք, եւ ոչ միայն Աստվածաշնչի, ամեն խոսք իր իմաստը վերցնում է այդ հատվածի մեջ, այսինքն հատվածին, հատվածն է խոսքին իմաստ հաղորդում, թեև խոսքն էլ է հատվածին իմաստ հաղորդում, նրանք ներդաշնակ են եւ իրարից պոկելը անիմաստ է, բայց եթե այդ նկարի մեջ, այդ տեքստի մեջ, այդ լուրի մեջ, եթե մի տողը մի քիչ այնպես չի, դա դեռ չի նշանակում, որ լուրը սխալ է հասած։ Այսինքն ինքը իր մեջ հակասություններ չունի։ Ես հիմա անդրադառնամ օրինակի վրա, որ միտեղ տալիս է, որ Դավիթը ինքը դուրս եկավ Աստծո դեմ, չէ՞, միտեղ տալիս է, որ Սատանան նրան գրգռեց, եւ Աստված գրգռեց, միտեղ է Սատանան, ինչն է հետաքրքիր, ինքը իրանով դրանք իրար չեն հակասում, ուղղակի միտեղ նրանք լավ հասկանում են, արդեն մեկնություն են տալիս, գրված է, եւ Սատանան Իսրայելի դեմ կանգնեց եւ գրգռեց Դավթին, սա կատարվել է արդեն հստակ, որպես մեկնություն են իրենք արել, իրենք որպես մեկնություն են արել այն, որ Աստված պետք է դուրս գար Դավիթի դեմ, այսինքն այնինչը որ պետք է դա, մի վարկյան բացեմ, առաջի մնացորդած 21 գլուխ, եւ գրված է, Սատանան Իսրայելի դեմ կանգնեց եւ գրգռեց Դավիթին, որ Իսրայելին համար է, այսինքն հաշվ է, մի ուրիշ տեղ, երկրորդ թագավորած 23 գլխի մեջ գրված է, եւ դարձյալ բորբոքեց Տիրոջ բարկությունը Իսրայելի վրա, եւ Դավթին գրգռեց նրանց դեմ ասելով, գնա հաշվի։ Այստեղ տպավորությունն է, որ Աստված գրգռեց, բայց այստեղ գրված է Տիրոջ բարկությունը բորբոքվեց եւ գրված է Դավթին գրգռեց, հիմա կարելի է հասկանալ, եւ որ Տերը գրգռեց, կարելի է հասկանալ, եւ որ ինչ որ մեկը գրգռեց, եւ այդ ինչ որ մեկի հասկացողությունը, հասկացողները անմիջապես մյուս գիրքը, որ նույն պատմությունը գրել են, հասկացել են, որ դա Սատանան է արել, իսկ այստեղ ուղակի նյութն են գրել, ուղակի նյութն են գրել, նրանք չեն մանրացել ամեն խոսքի տակին հասկանալու համար, այլ բացատրելու համար, այսինքն շատ անգամ լուրը տեղ կա, որ գրված է, չի մանրանում շատ
մանդրուկների հետևից չեն գնում։ Եթե մենք փորձենք նայել մի օրինակ ես բերեմ հակասություններից մեկը, մաթեմատիկական հակասություն կա աստվածաշնչի մեջ, եւ մեկը չի բազում։ Վերցնենք տված է, որ այն ավազանը, որը պետք է սարքվեր տաճարի մոտ, երբ նրա չափերը տալիս է, չափերի տալու ժամանակ եւ ասում է, որ պետք է լինի շրջանագիծը 30 մետր, բայց իրականում դա պետք է լինի 31.5 մետր։ Հիմա ինչ գրողը կամ չի հասկացել, կամ գրողին իրականում չէր հետաքրքրում, որ մաթեմատիկական ճշգրտություն մտցներ ու ասեր, գիտեք, ուրեմն 31 մետր 5, այսինքն մենք պետք է հիշենք, Սուրբ Գրքի մեջ հակասությունները մեծ մասամբ նրանից է գալիս, որ գրողին չի հետաքրքրել ամեն մի մանրուկ, իրեն հետաքրքրել է քիմիայի դասագիրք, չի մաթեմատիկայի դասագիրք, չի, այո, հոգևոր դասագիրք, այսինքն այստեղ գլխավորը լուրի փոխանցումն է, փրկության լուրի փոխանցումն է, այն հատվածները, որտեղ հստակ պետք է հուշեն, որտեղ պետք է ծնվեր Հիսուսը, ո՞ն ինչ ձևով պետք է նա մահանար, ինչ ձև պետք է նա իր վերջի խոսքը ասեր, որտեղ պետք է գտնվեր, վերցնենք ֆիզիկապես նա տալիսը կոնկրետ ժամի, ժամանակը, այսինքն հստակ գրված է, անիցիալինի ծառից կախված եւ նա ծառից կախված եւ ամեն ինչը չմանրանում, այդպիսի բաների վրա հստակությունը կա, բայց այն խոսքերը, որոնք մեծ իմաստ չունեն իրենք իրենցով, կարող են իսկապես առաջի պահից թվալ, թե հակասություն են, բայց իրականում դա հակասություն չէ։ Շնորհակալություն, մենք դեռ աստվածաշունչը լայն գիրք է, շատ թեմաներ կա, կհանդիպենք տարբեր առիթներով եւ հույսով ենք մեր էջի հետևորդները ունեն հարցեր, որոնց իրենց համար բարդ են եւ կուզենան հղել։ Համոզված եք, մենք այստեղ կբարձրացնենք այդ հարցերը եւ կստանանք ճշգրիտ պատասխան։ Շնորհակալություն, որ հետևեցիք, հույսով ենք շատ բաներ կարողացաք հասկանալ, իմանալ աստվածաշնչի հետ կապված, եւ հիշեք, չկան բարդ տեքստեր։ Ստեղծություն։